30 տարի հետո արդեն գաղտնիք չէ ինչու 1988-ի փետրվարին Բաքվի ղեկավարությունը մի քանի անգամ սպառնացել էր Ստեփանակերտին, իսկ փետրվարի վերջերին Արցախի հարցով հայ մտավորականների հետ հանդիպմանը ԽՍՀՄ առաջին ու վերջին նախագահ Գորբաչովը բաց տեքստով հարցրել էր. Իսկ դուք մտածել եք Ադրբեջանում ապրող 100 հազարավոր հայերի մասին։ Բառացիորեն 2 օր անց սկսվեց Սումգայիթի եղեռնագործությունը։ 3 օր փետրվարի 27-ից 29-ը Բաքվից ոչ հեռու սպանում էին կազմակերպված համակարգված ընտրողաբար հայերին։ Նախապատրաստական աշխատանքները ըստ էության ավելի վաղ էին սկսվել, քանի որ մարդասպանների ամբոխը զինված էր նախապես պատրաստված մետաղի ձողերով, ապահովված քարի պաշարներով, նրանց ձեռքին հայերի բնակարանների հասցեներն էին։ Այդ օրերին հայերի մեծ մասը կապի միջոցից զրկված էր օրինապահների օգնությունից եւս։ Խորհրդային բանակը Սումգայիթ մտավ միայն փետրվարի 28-ին, դեպքերին սկսեց միջամտել փետրվարի 29-ից։ Նույն օրը Կոմկուսի կենտկոմի քաղբյուրոյի նիստում ԽՍՀՄ պաշտպանության նախարարը Սումգայիթից իր տպավորություններն է պատմում։ Տանջամահարված հայերի տեսքից անգամ իր զինվորներն էին ուշաթափվել։ 3 օրվա ընթացքում Սումգայիթում պաշտոնական տվյալներով մի քանի տասնյակ հայ է սպանվել, ոչ պաշտոնական թվերով մի քանի 100։ Ժողովուրդը ցնցված էր, թե ինչպես կարող էր իշխանության աչքի առջև ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա Բաքվից իրականացվի նման եղեռնագործություն։ Անմիջապես սկսեցին տեղափոխվել մեզ մոտ գաղթականություն Սումգայիթից, ու ամբողջ կատարվածը ամբողջ մանրամասնությամբ հանրության հասանելի դարձավ։ Իմ աչքի տեսածը, որ մարդկանց տները թափել են, վառել են, գնաց սպաներ են, աշկանց տանը գցել են կրակի մեջ, այդ ոչ մի անգամ մարդու սրտից չի գնա։ Այդ օրերին Ստեփանակերտի հուշահամալիրում 30 հազարանոց սկո միտինգ կայացավ։ Օրեր անց հուշահամալիրում Սումգայիթի զոհերի հիշատակին նվիրված առաջին հուշաքարը դրվեց։ Ռուսական զորքը շրջապատած տարածքը չէին թողնում, որ տեղ ադրվի հուշակոթողը, մեծ դժվարությամբ դա տեղադրվեց։ Արդեն 30 տարի հենց այդ հուշաքարին են ծաղիկներ խոնարհվում փետրվարի 28-ին։ Վաղ առավոտից է սկսվել հոսքը դեպի Ստեփանակերտի հուշահամալիր։ Հուշահամալիրում են նաև Արցախի բարձրաստիճան պաշտոնյաները նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Հուշահամալիրում հոգեհանգստի կարգ է կատարվել Արցախի թեմի առաջնորդ Պարքևարք եպիսկոպոս Մարտիրոսյանի ձեռամբ և թեմի հոգևոր դասի մասնակցությամբ։ Օրվա խորհուրդը միայն ամրապնդում է ազատամարտի փորձություն անցած համոզմունքը, Արցախի սահմաններն ամրացնելով ցեղասպանություն է կանխվում։ Այսպիսի խոնարհումը ոչ միայն հարգանքի տուրք պատրաստել եւ աղոթել, այլ նաեւ ուխ տանել։ Չեն թողի ոչ մի ցեղասպանություն։ Արցախի հոգևոր առաջնորդի բնորոշումը լոկ հուզական խոսք չէ։ 30 տարի առաջ Սումգայիթում կատարվածը նաև միջազգային իրավունքի տեսակետից է լիովին տեղավորվում ցեղասպանություն տերմինի մեջ, ընդգծում է Արցախի խորհրդարանի նախագահը։ Այն վաղեմության ժամկետ չունի։ Հետևաբար, ինչքան հեռանում է ժամկետը, կարծում եմ ոչ մեր ցավն է դրանից թուլանում և մեր անելիքներն են շատանում, և ես վստահ եմ, որ գալու է այդ հատուցման օրը։ Աշխարհը պետք է թե քաղաքական, թե իրավական գնահատական տա այս երևույթին, որովհետև դա իրոք ցեղասպանություն էր։ Մինչ այդ Արցախում ցեղասպանության մի քանի փուլ հաղթահարած ժողովրդին արժանի սերունդ է հասակառնում վտանգի գիտակցումով և նոր ցեղասպանությունները կանխելու վճռականությամբ։ Մեր պլակատին գրածա, որ թուրքը չի փոխում իր ձեռագիրը, և մենք դա համարում ենք ցեղասպանության շարունակություն։ Մենք պետք է ուժեղ լինենք հետագայում նման ցեղասպանություններ թույլ չտալու համար։ Սումգայիթի ոչռագործությունը մեկնարկն էր փետրվարի 28-ը խորհրդանշական ամսաթիվ է։ Այդ օրը հիշում ենք ոչ միայն Սումգայիթում, այլև Ադրբեջանի այլ բնակավայրերում ողջակիցված հայերին։ Օրը նաև պահանջատիրության խորհուրդն ունի հակամարտության մոռացվող կողմի իրավունքների մասին հիշեցնելու հրամայականով։ Միայն Սումգայիթից 18,000 հայ է բռնագաղթել, Ադրբեջանի ողջ տարածքից ավելի քան 500,000։ Ոգեկոչելով Սումգայիթում և Արևելյան Անդրկովկասի մյուս հայաշատ քաղաքներում հայ բնակության հանդեպ եղեռնագործությունները, դրանով նաև փորձում ենք վերհանել և պաշտպանել ադրբեջանահայության իրավունքները։
Սումգայիթյան ոչրագործությունը 1988-ին դատապարտել են Եվրախորհրդարանը, ԱՄՆ Սենատը, Արգենտինայի խորհրդարանը, ԽՍՀՄ ղեկավարությունը Սումգայիթյան ոչրագործությանը քաղաքական գնահատական չտվեց։ 1988-ի վերջին դատավարությունը կայացավ, պատասխանատվությանը ենթարկվել մոտ 90 հանցագործ, մեկը մահապարտջի, իրական կազմակերպիչները սակայն մնացել են անպատիժ։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժան Մարտիրոսյան, օր